Պարոն, այս այն դուք համամիտ եք Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքերի հետ, հա, որ Հայաստանը ԵՏՄ-ի շրջանակներում այսպես ասած լավ վիճակում է, որ նա բերում է 10%-անոց աճի մասին ցուցանիշներ, հնայի դուք որպես նախարար ինչ եք։ Օրինակ պարոն Մնացականյանը աստորեն ասաց, որ նման աճ չկա, այդ համարձակությունն ու վրա։ Տեսեք, մենք ունենք Ռուսաստանի հետ հարաբերություններում Հայաստանի անկախության պատմության ընթացքում կիսամյակային դրվածքով պատմականորեն ֆիզիկական ծավալով ամենաբարձր արտահանման ցուցանիշը 168 միլիոն դոլար։ Այսպիսի ցուցանիշ, ես չեմ ասում, եթե վերահաշվարկենք ինֆլացիայով, արժույթի կուրսով եւ այլն, զուտ ֆիզիկական ցուցանիշ, այսպիսի ցուցանիշ պատմականորեն մենք չենք ունեցել վերջին 10 տարիների կտրվածքով կիսամյակային կտրվածքի մասն է խոսքը, կիսամյակային ցուցանիշի մասն է խոսքը։ Ամենամեծը եղել է 143 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում 13 թվականին։ Հիմա մենք պաստորեն շուրջ 25 միլիոն դոլարով առաջին կիսամյակում ունեցել ենք ավելի մեծ արտահանման ծավալներ։ Սա լավատեսություն ներշնչում է, որովհետև եթե ԵՏՄ-ի անդամակցության առաջին տարիներին, առաջին ժամանակահատվածում անորոշությունը շատ էր, այդ նաև արտահանման ընթացակարգերի ոչ միանշանակ ընկալում կամ առանձին դեպքերում վարչարական խոչընդոտներ, ապա հիմա աշխանաբար հաղթահարվում է։ Եվ այս հաղթահարման ընթացքում մենք պետք է ակնկալենք, որ առաջիկայում էլ ավելի բարձրանալու արտահանման աճի տեմպերը դեպի ԵՏՄ տարածք և հատկապես Ռուսաստանի Դաշնություն։ Ի դեպ ասեմ, մենք նաև իրականացնում ենք հայկական ապրանքների տոնավաճառքային ցուցահանդես գործընթացին Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայում բավական ակտիվ, և մտածում ենք, որ Մոսկվայից զատ արդեն առևտրային ներկայացուցիչը ստացել է հանձնարարականը, որ բանակցի նաև այլ քաղաքների հետ, այլ քաղաքներում նույնպես ունենալ այդպիսի վաճառքի կետեր, ինչ մեր այսօրվա տնտեսության պայմաններում բավական նախընտրելի տարբերակ, որովհետև եթե մենք հիպերմարկետների մակարդակով պետք է բանակցություններ վարենք, ապա բոլոր արտադրատեսակները, որոնք որ արտահանվում են, պետք է մշտապես կայուն արտադրության հնարավորություն են, բայց մեր սահմանափակ ռեսուրսների պայմաններում ակնհայտ է, որ այդպիսի խոշորացավալ հիպերմարկետներում կարող չկարողանաս լիարժեք ապահովել, դրա համար տոնավաճառքի սխեման այսօր մեր տնտեսության համար, մեր տնտեսությունում ստեղծված ապրանքների դրսում իրացման համար շատ առավել նախընտրելի տարբերակ է։ Սա անշուշտ չի նշանակում, որ մենք չունենք ապրանքներ, որ կարող ենք այդպիսի շուկաներում իրացնել տարվա 12 ամիսների կամ ամեն պահի դրությամբ։ Այդպիսի գործընթաց նաև իրականացնում ենք Չինաստանի հետ հարաբերություններում և հատկապես հայկական խմիչքի արտահանման մասով, ոգելից խմիչքի արտահանման մասով, կոնյակի արտահանման մասով մենք ակնկալում ենք, որ նոր շուկաներ կարող ենք հստայության ունենալ և ավելի մեծացնել ծավալներին։ Այս ամենը խոսում այն մասին, որ մենք աստիճանաբար սկսում ենք ավելի խորությամբ ընկալել ԵՏՄ-ի տրված հնարավորությունները և առավել ակտիվ օգտագործել գործիքները։ Կա զարգացման տեղ միանշանակ, միանշանակ կա, որովհետև մենք դեռ բազմաթիվ հնարավորություններ ունենք այստեղ, որ պետք է օգտագործենք, կիրառենք, չմոռանալով անշուշտ Ռուսաստանից կամ ԵՏՄ-ից դուրս նաև երրորդ երկրների հետ կապված մեր առևտրային հարաբերությունները, դրա շրջանակներում հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում։